Չնայած լազերային վիրահատություններ, էքսիմեր լազերային, որոնք շտկում են կարճատեսությունը, աստիգմատիզմ հեռատեսությունը, դրանք համարվում են պլաստիկ վիրահատություններ, ուրեմն, հա, կարելի է գրել ակնոց, արհեստական ոսպնյակ կամ կատարել վիրահատություն։ Ավտոմատ է կատարվում, բայց ասենք նույն մեքենան վարելիս ինչքան էլ ինքը լինի շատ, ասենք, արտասահմանյան և ունենա տարբեր, հա, սիստեմաներ, միևնույնն է, վարողը վարորդն է, հա, առանց վարորդի մեքենան չի կարող շարժվել։ Չնայած այդ վիրահատությունները համարվում են շատ հաշվարկվելի, կանխատեսելի և շատ ապահով։ Ուղղակի պիտի համոզված լինենք, որ չենք վնասելու և հիվանդին այդ վիրահատությունը հնարավոր է կատարել։ Վնագոյացությունը կատարվում է կախված մեր ապարատուրայի թանկության հետ, բացի դրանից դրան անընդհատ պետք է վերազինել։ Ուրեմն այնպես չի, որ սարքավորումը կա և վերջ։ 2-3 ամիսը մեկ պարտադիր արտասահմանյան այդ ֆիրմաներից, որոնց հետ աշխատում ենք, գալիս է տեխնիկական անձնակազմ, ամբողջությամբ թարմացնում է, օպտիկական հայելիներ են, որոնք արժեն հազարավոր եվրոներ և դոլարներ, կա արգոն ֆտորի գազը, որով աշխատում է էքսիմեր լազերը, դրանք նույնպես բոլորը բավականին թանկ ինքնարժեք ունեն։ Բայց նորից եմ կրկնում, եթե սոցիալապես անապահով խավ է, բազմազավակ ընտանիքից է, ունեն որոշակի, ասենք, արտոնություններ հաշմանդամության առումով և այլն, փարոսի անդամ են, ճկուն համակարգ կա։